Հավանալու ենք ու հետ ենք վերադառնալու հայրենի սահմանները պաշտպանելուն։ Ահա այսպես են տրամադրված պատերազմում վիրավորված զինվորները, ովքեր վերականգնողական թերապիաներ են անցնում Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցի հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում։ Տղաները պատմում են, վնասվածները իրենց ոչ մի կերպ չեն կոտրել, այլ ավելի են ամրացել պայքարելու են կորցրած հողը հետ բերելու համար։ Պատմում են, պատերազմը սկսվեց սեպտեմբերի 27-ի առավոտյան։ Գրեվի սկսվելուց հետո մեզ սպայական գարադոկները սկսեցին ռմբակոծել, որպեսզի մեր սպաները այնտեղի չկարողանան հելնեն, հասնեն իրենց մարտական առաջադրանքը կատարելու։ Մոտրապես մի 10-15 տոնց այդքան ժամանակ սպասելուց հետո մենք կարողացանք այդ գարադոկից դուրս գանք և հասնենք մեր մարտական դիրքեր, մեր մարտական առաջադրանքը կատարելու։ Տագնապատվել են ամսի 27-ին, մենք ամսի 24-ին պոստերից իջել ենք, որ պոստերից իջան ուրբաթորը, հենց է ասեցին, որ լարված է իրավիճակը, կա տագնապտան, հենց ուրբաթորը, ուրբաթորը անցավ, տագնապը չտոյեցին, այցին շաբաթ ենք տալու, լարված է սահմանին իրավիճակը, շաբաթով նե տագնապ չտվին, կիրակի ժամը 7-ին էր, նե կիրակի օրերը միշտ զինվորը երկար, այլի քնը մինչև ժամը 7-ը քնըմա, 7-ին բաջո մտվինք, հելանք, 7-20 սկսեցին պոլկի վրա հրետանակոծիլը։ Դասակի հրամանատար Արթակ Ալավերդյանն էլ նշում է, ամենից ծանր օրը եղել է առաջին օրը, սակայն լավ օրերի մասին չի մոռանում։ Ամենամտավոր օրը, երբ որ իմ եղբորը գտա նույն տեղը, հարազատ եղբայրս էլ էր ծառայում, բայց ուրիշ զորամասում, երբ որ եկավ արդեն իմ մոտ, պատահական այդպես տեսել եմ, ուտենց ուրախացել եմ, երկու երեք օր մնացել է իմ մոտ, նույն տեղում ենք կռվել։ Թաթուլը ծառայել է Մարտունիում, ասում է այնտեղ հանգիստ էր, բայց երբ տարան ամարաս, մի քանի ժամ հետո վիրավորվեց ոտքից և ձեռքից։ Մեզ պոստերից իջացրին հին ծառայողներին, մեզ փոխարին էց նորեկաս մալադոն պոստ պայլու, մեզ է տարան ամարաս, որ ֆիզուլին գրավել են, կա այդ կոմից մտնեն, եթե պետք է խրամատպան քանդենք, որըտի տեղակայվենք, ցելիբատ գումարտակը մեր։ Ամարաս օգնացել ենք, վիրավորվել ենք։ Հիշելով պատերազմը, շարկային Թաթուլ Ազատյանը նշում է, պայքարում էին ամեն գնով, բայց արդեն ուժերը սպառվում էին, զինադատարի չկնքելու դեպքում ավելի շատ էին կորցնելու, կարծում եմ պետք է ավելի շուտ կնքեին։ Անկեղծ ասած, եթե զորքը չէր կարողանա նախ մնացած տարածքները պահել, պուշկեք այնքան են կրակել, որ պուշկեք կար արդեն հալել էր, մեր բատալյոնի մինամյոտի 6 հատ ականան հետ նաև վնասվելա, ոչ մեկ չի էլ կրեց, կրակենք հան կրակել են, փոխել են, 420 են տվե 2-82, այդ տիպի կրակել են, իրավիճակը լավ չի լելի, ուղղակի եթե տարածքները տալու էր, պետք է շուտ էր տվե, ամեն ինչ շուտ էր էլ կանգնաս, այսքան 10 տարեկան տղա չէր մահացել։ Զինվորների հետ աշխատող ասեղնաբուժ Հասմիկ Թավթյանը նշում է, տղաները սկզբում վախենում էին թերապիայի այս տեսակից։ Ասեմ, որ տղաների մոտ դժվարությունը կայանում է առաջի պրոցեդուրան, այսինքն առաջի պրոցեդուրայի ժամանակ դե ասում են ասեղնաբուժություն հոգեբանորեն, հա, իրենց դժվար է, ստրեսային ինչ որ գործոն է, նույնիսկ այդպիսի արտահայտություն, բայց գիտեիք, ոսպա մենք ամեն ինչի դիմացել ենք, ինչքան բաների միջով ենք անցել, բայց ասեղներից վախենում ենք։ Ռուժկուին նշում է, այս թերապիան ցավը մեղմացնում է։ Բացառական աշխատանք է տարվում, հետո տեսնում են կողքի ընկերոջը եւ այսպես է, դրվար առաջի պրոցեդուրան է, դրանից հետո կարծում եմ հաճոքով գալիս են։ Եվ հետո արդյունքը տեսնելուց նմանապես, որովհետև ինքը նաև ցավազրկող ազդեցություն ունի, եւ հավատացնում եմ ձեզ, որ եթե դու մեղմացնում ես իրենց ցավերը, կամ երբ որ իրանք տեսնում են, որ չզգացող զոնայում իրանք սկսում են զգալ վերականգնում ազգացողությունը, ապա կարծում եմ հաճույքով գալիս են։ Դասակի հրամանատար Արտակ Ալավերդյանն էլ մեսիջ ունի ադրբեջանցի գեներալներին, իսկ հրամանատարի խոսքը օրենք է շարքայիններիս համար։ Երևի թե կտենան, ուզում եմ այդ ադրբեջանցի կամ թուրք գեներալի խոսքն եմ լսել համացանցով, դες տեղը չէի գտնում, ուզում եմ իր պատասխանը տամ, թե ինքը ոնց է ասում, մենք հասնելու ենք Երևան, Ղարաբաղից հետո հասնելու ենք Երևան, երևի դի ժողովուրդն էլ է տեսել այդ ամեն ինչը, ուզում եմ իրան խոսքս ուղղեմ իրան, ճակերտավոր պարոն գեներալին, ճակերտների մեջ շատ բան էլի, ասում որ խոր կտամ իրան, որ ինքը մինչև այդ ասել եմ ուրիշ երկրներում մի հատ տուն առնի, որպիսի բանը, կռիվը, որ նորից սկսեցինք, դեռ չի ավարտել կռիվը, մենք չենք թողելու մեր սրբությունները ու մեր տուն ու հողն ու ջուրը իրանց, մի հատ տուն առնի ուրիշ երկրում, որ մենք հասանք իրանց առաջնագից անցանք, իրանց ինքը ու իրապես լիքը գեներալն էլ փախնելու են, որ